հարգելի գործընկերներ, թիկին փոխոսնակ, իրապես շատ շնորհակալ ենք եւ զգացված ենք այս բուրըն քննարկման համար, որ այդքան շատ պատգամավորներ էր գրանցվել եւ բավականին հետաքրքիր էր լսել ձեր ելույթները։ Ուզում ձեզ տեղեկացնել, որ փաստորեն դուք քննարկում էիք հանձնաժողովի ստեղծվելու հարցը, մինչդեռ այն ստեղծված է։ Ցավում եմ, բայց քննարկել ստեղծված բանի ստեղծելու պետքա թե պետք չի բան այդ հարցը, ուղղակի անիմաստ էր։ Այն մարդկանց, ովքեր պնդում են, որ կոռուպցիա գոյություն չունի, մոռացեք այդ կոռուպցիայի մասին, ուզում եմ տեղեկացնել, որ Երևանի կոմունալ բաժնի, քաղաքապետանի կոմունալ բաժնի պետը, լինելով մրցույթային հանձնաժողովի ղեկավար, անցկացրել է մրցույթ, որին մասնակցել է իր քրոջ որդին, հաղթել է մրցույթը մոտավորապես 300 միլիոն դրամի։ Հենց թերթը հոդված է գրել դրա մասին, նա ազատվել է իր պաշտոնից, սակայն չկա հարուցված քրեական գործ, մինչդեռ կա հրապարակային հայտարություններ եւ դա ակնհայտ հստակ միանշանակ աներկբա, չգիտեմ, ի՞նչ բառ օգտագործեմ, կոռուպցիա է։ Բայց դա ասն է, դա այն, որ ասում եք, որ կոռուպցիա չկա։ Հիմա ուզում եմ ասել ձեզ հետեւյալը։ Ես պաշտոնապես հիմա դիմում եմ Տիկին Մակունցին, որպես քաղաքական մեծամասն ղեկավար, եւ հույս ունեմ վարչապետն էլ է տեղյակ ինչ եք ուզում վաղը առավոտը անեք եւ ԱԺ նախագահությանը, որ եթե վաղը դուք տապալեք քվեարկությամբ այս հանձնաժողովի անդամների կազմի որոշումը հաստատելու մասին որոշումը, ապա այն կլինի մեծ հարված Հայաստանում պարլամենտական ժողովրդավարությանը, որովհետև դուք ըստ էության լինելով քաղաքական մեծամասնություն եւ լինելու եք մեծամասնություն հենց այդ հանձնաժողովում, դուք եք տեսնում կա կոռուպցիա թե չկա, բայց ուզում եք պաշտպանեք կոռուպցիան, չեք ուզում ստեղծվի այդ հանձնաժողովը, եւ ուզում եք վաղը տապալեք։ Եթե վաղը տապալվեց, քաղաքական մեծ խնդիր եք ունենալու։ Սիրով եւ գործընկերային ձեզ տեղեկացնում եմ, չանեք նման բան։ Այդ հանձնաժողովում դուք ունեք մեծամասնություն, Տիկին Սամսոնյանը հանձնաժողովի նախագահ լինելով հանդերձ որոշումներ ընդունել են մեծամասնությամբ, հետաբար ապշած եմ այս վախերից, որ դուք վախեցել եք, որ այդ հանձնաժողովը ստեղծվում է, դուք մեծամասնություն եք, դուք եք տեսնելու կա կոռուպցիա թե չկա։ Իրավել եք որոշելու ինչը ուսումնասիրեք, ինչը չուսումնասիրեք։ Հանձնաժողովը սահմանադրական է, եւ մյուս բաներից զամաստում է, որ պատգամավորները փաստարկներ են բերում իրենց լիազորությունը սահմանափակելու մասին։ Մտածում եք ինչ եք անում։ Այո, խորհրդանը կարող է օրենքների վերահսկողության, օրենքների կիրարկման վերահսկողության համատեքստում սահմանադրական իրավունքը իրացնելով ստեղծել քնիչ հանձնաժողով եւ ստեղծել է։ Խորհրդանի 1-ը պատգամավորները ստորագրություն են դրել, այդ փաստաթղթի տակ հանձնաժողովը ստեղծված է այլևս։ Եթե վաղը դուք դա տապալեք, ես ձեզ ուղղակի ընկերաբար տեղեկացրեցի, թե ինչ վատ բանա տեղի ունենալու։ Շնորհակալ եմ։